Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմտյան Հայաստանի նահանգները աղքատության և գործազրկության առաջին շարքեր ունեն։ Բոսո մեջ տեղի ունենա Հրանտինքի սպանության 13-րդ տարելիցի նվիրված հիշատակի միջոցառում։ Քեղարքունիքի ծաղկունք համայնքի ներս տեղի ունենա լավաշի միջազգային օր միջոցառումը։ Իրանը մերժեր է միջուկային նոր գործարք ընկելու Թրամփի առաջարկը։ Հալեբի մերձակայքնագավայրերը կքնտակակոծվին։ Թրամփն ու Էրդողանը քննարկել են միջին արևելքի իրավիճակը։ Հայաստանի մեջ հռոմեական շրջանի չրադար ակվեդուկտ մահայտնաբերվել է։ Քրդապնակ նահանգներ աղքատության և գործազրկության առաջադարն են Արեմտյան Հայաստանի մեջ, որտեղ գործազրկություններու թիվը կերազանցե 4 միլիոնը։ Աղքատությունը ու գործազրկությունը առաջնային են Արեմտյան Հայաստանի նահանգները ներս ու մեծ եկամուտներու և ծախսերու անհավասարությունը։ Ըստ Թուրքիո վիճակագրության կառույցի տվյալներուն 81 նահանգներ են Վանը, Աղրն, Մուշը, Բաղեշն ու Հակարին, որոնք խիստ բնակեցված են հայերով, գտնվին ցուցակի վերջին շարքին։ Պատճառն արգելքներն ու շրջափակումներն են։ Այդ մարզերու սահմանային արևդուրի բարձրավանդակներու և արդովայրերու կործանման արգելքը գործազրկության և աղքատության բարձրացման պատճառներն է։ Իրենց եկամուտը բարձրավանդակներու և արոդավայրերու վրա անաստաբահությամբ ապահովող բնակիչները անոնց օգտագործման արգելքեն հետո ստիպվել են հրաժարիլ այդ աշխատանքեն։ Նյութի շարունակությունը գնաքնթերցել մեր գայքեն։ Կոստանդու Բոսո մեջ հունվարի 19-ին տեղի ունենա Բոլսահայ նշանավոր մտավորական Ագոստ Շապատաթերթի հիմնադիր Խմբագրաբեթ Հրանտինքի սպանության 13-րդ տարելիցի նվիրված հիշատակի միջոցառում։ Ինչպես ամեն տարի այս տարի եւս Տինքի մտերիմները կհավաքվին Ագոստի նախկին խմբագրության առջև, ուր 2007 թվականի հունվար 19-ին թուրք ասկայնական Օքուին Սամաստի կողմէ գլխուն արձակված գրագոցներեն սպաննվեր էր հայասքի լրագրողը։ Միջոցառման կազմակերպիչները Տինքի ընկերներն ախացերնողական խումբը ամտցնալու համար ուս չէ կարգախոսին ներքո հանդես եկել են գոչով հրավիրելով կիրագի օրը 15:00-ին լալու նույն տեղը Տինքի սպանության վայրը։ Տինքի հիշատակի նվիրված միջոցառումներ տեղի ունենա նաև Ֆրանսայի, Գերմանիա, Ամերիկա Միացյալ Նահանգներու և Կանադայի մեջ։ 2020 թվականի օգոստոսի սկիզբը ձագունք համայնքի ներս տեղի ունենա լավաշի միջազգային օր միջոցառումը, որ գտարնա ավանդական պարադոն յուրաքանչյուր դարի կազմակերպելով փոխանցական դարբեր ձրագիրներով։ Այսօր մասին գայտնի արմեն պրես գործակալությունը։ Պարադոնը առավել հանրայնացնելու և լավաշի միջազգային օր հրճագելու նպատակով Հայաստանի Հանրապետության Քեղարքունիքի մարզաբեդի մոտ տեղի ունեցել է աշխատանքային քննարկում։ Միջոցառման կնախադեպի ներգրավել նաև մարզի արդատրողները, որոնք հնարավորություն կունենան վաճառելու իրենց սեփական արդատրանքը։ Իրանի արտաքին գործոստնախարար Մոհամմադ Ջաֆա Զարիֆը հայտարարել է, որ Թեհրանը մտադիր չէ որևէ համաձայնագիր ստորագրելու, որով գրնան փոխվիլ միջուկային հարցով կնքված գործողություններու համատեղ համաբարփակ ծրագրի պայմանները։ Այսօր մասին թերթոտ ԵԵՄ-ի փոխանցումը կհաղորդեր Յանովոստին մեջ բերելով նախարարի քրարումը։ Մենք անոր համար չենք ստորագրած Օբամայի գործարքը, որովհետև այժմ զայն փոխարինենք Թրամփի գործարքով, քրել է Զարիֆը Twitter-ի մեջ։ Վերջինս ավելացուցել է, որ եթե նույնիսկ Իրանը համաձայնի այդ քայլին, որևէ երաշխիք չգա, որ մեկ տարի անց անհրաժեշտություն հարաճանա փոխելու համաձայնագիրին պայմանները, եթե 2020-ին Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահական ընտրություններուն հաղթե դեմոկրատ Թեկնածուն։ Հիշեցնենք, որ Իրանի հետ նոր միջուկային համաձայնագիր մշակելու մտադրության մասին Թրամփը հայտներ էր Իրանին վերաբերյալ իր հայտարարության ժամանակ, որ հաջորդեր էր Ամերիկա Միացյալ Նահանգներու ռազմաօդային հարվածներու հետևանքով Բարսիկ զորավար Ղասեմ Սոլայմանի սպանության ու Իրաքի մեջ ամերիկյան ռազմաօդային խարիսկներու հրթիրակոծման։ Աբորինի զինված խմբավորումները չեն թատրիր քնթագոծել Սուրյո Հալեբ քաղաքի մերձակայքնագավայրերը։ Հալեբեն ոչ հեռու գտնվող Մինյան քյուղի բնակիչները պատմել են, որ գդարաբին ամենօրյա քնթագածություններն կփոխանցե panorama.am-ը։ Իմ և ընկերոջս վրա գրագրել են քրոհայինները, ընկերս մահացել է։ Անոնք այսօր էլ կգրագեն, այդ ժամանակ կթաքնվին քնգուղներու մեջ։ Ռիանովոսի հաղորդմամբ լրագրողներուն պատմել է քյուղի բնակիչներեն Ահմեդել Աբուն։ Մեկ այլ բնակիչ նշել է, որ առաջ կգրագեին միայն քիշերը, իսկ այժմ նաև ցերեկը։ Վերջերս գլխավոր ճանապարհին հրթիռ ընկերել երկու մարդ զոհվեցավ, ասավ ան։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփն ու թուրք առաջնորդ Ռեջեփ Թայիփ Էրդողանը քննարկել են Սուրիո և Լիբիո իրավիճակը, ինչպես նաև Իրանի մեջ փողոքի ցույցերը։ Այսօր մասին երկու առաջնորդներու հերախոսային զրույց են ենթարկել Սպիտակ դան ներկայացուցիչ Ջադ Թիրը փոխանցե դասը։ Գոմերը քննարկել են Սուրիո և Լիբիո անվտանգության հետ կապված իրավիճակը, ինչպես նաև Իրանի գոմե ուկրաինական Boeing 737 օդանավի խոցվելուն հարցը, նշել են մամուլի ծառայությունն։
Հնագիտության եւ ազգագրության ինստիտուտի տնօրեն Պավել Ավետիսյանի փոխանցումը անցյալ տարի շատ ուշագրավ հնագիտական հայտնագործություն մտեղի ունեցել է Խորվիրաբի մոտ գտնվող Արդաշատ մայրաքաղաքի տարածքին, բացահայտվել է քաղաքի ճարամատակարարման համագարկը։ Մոտ 1 կիլոմետր տարածքը սպաղեցնող այդ ճարադար ակվեդուկտի հիմքերը բացեր ենք։ Հսկայական կառույցներ են, իհարկե, հրոմեական շրջանի կառույցներ։ Այսինքն մեր անվանի մայրաքաղաք Արդաշատի այս վերջին 10-15 տարիներու բեղումներով, ինչպես այն հասարակական պահանիքը, այնպես էլ այս ճարադարը ցույց կտան, որ արքայանիստ եւ շատ լուրջ քաղաք է մեր հետ կորձ ունինք։ Եվ 2020 թվականին մեր առաջին խոշոր խնդիրներն մեկը՝ պիտի լաշարունակել այս բեղումները, նշեր է ան։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սասուն Շորոր ստեղծագործությունը։Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության վաստունական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։